Ողջույն բոլորին։ Այսօր առաջարկում եմ պատրաստել հայկական խոհանոցի համեղ ճաշատեսակներից կերուսուս։ Ալիքում ունեմ պատրաստած տավարի մսով, այս անգամ կպատրաստենք հավի կրծքամսով։ Կրծքամիսը կտրատում ենք այսպիսի փոքր կտորների։ Նշեմ, որ կարող եք օգտագործել նաև խոզի փափկամիս։ Մանդրացնելուց հետո վրայից ավելացնում ենք համեմունքներ։ Համեմելու եմ աղով, սև պղպեղով, կարմիր քաղցր պղպեղով, քրքումով, կծու պղպեղով, մի փոքր քարիկ ավելացնեմ և կես թեյի գդալ չաման։ Մսային կերակուրների հետ շատ համեղ է ստացվում չամանը, ի դեպ շատ առողջարար համեմունք է, կարող եք մսերին ավելացնել։ Սա կավելացնեմ, ի լավ կտրորեմ, որպեսզի համեմվի։ Միսը լավ համեմելուց հետո տապակելու ենք բուսայուղով։ Եթե օգտագործելու եք չաման մյուս համեմունքների հետ, ապա կես թեյի գդալ լցրեք, քանի որ չամանի հոտը շատ ուժեղ է, մյուս համեմունքների հոտը չկորցնի և միսն էլ դառնություն չունենա։ Ավելացնում ենք բուսայուղ տապակի մեջ և տապակում ենք միսը, մինչև գեղեցիկ գույն ունենա։ Մինչև միսը տապակվի, այստեղ կիսալուսնաձև կկտրատեմ սոխը և երկարությամբ կկտրատեմ պղպեղներ, օգտագործելու եմ կարմիր և կանաչ քաղցր պղպեղներ։ Միսը լավ տապակելուց հետո կավելացնենք սոխը և կթողնենք մինչև փափկի։ Քաղցր պղպեղների հետ կավելացնեմ նաև մեկ այսպես ամբողջական կծու պղպեղ։ Հիմա արդեն կարող ենք ավելացնել պղպեղները։ Կարտոֆիլն էլ կկտրեմ, ինչպես ֆրի կարտոֆիլն են կտրում և կտապակեմ առանձին տապակի մեջ։ Առանձին տապակի մեջ կտապակեմ կարտոֆիլը, այսպես և լավ կկարմրիմ և ամբողջական տեսքը կպահպանի։ Ավելացնում ենք բոլորը, մի քանի րոպե կթողնեմ եփվի բանջարեղենների և մսի հետ, վերջում կավելացնեմ տապակված կարտոֆիլը, թարմ կանաչի և վերջ։ Մեր ճաշատեսակը արդեն պատրաստ է, կարելի է մատուցել։ Կանաչիներից կօգտագործեմ համեմ և մաղադանոս։
Մատուցվող ափսեի մեջ կտնենք 1000-ի թերթիկներ, վրայից կավելացնենք լոլիկ եւ կիտրոն։ Հիմա կարող ենք ավելացնել կարտոֆիլը։ Սա էլ կերուսուսի պատրաստման իմ տարբերակը։ Նշեմ, որ կարող եք ինձ հետևել TikTok-ում և Instagram-ում։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը։ Կհանդիպենք շատ շուտով։